Սիրելի հեռուստադիտողներ, հաղորդման առաջին հատվածն է մեր եթերում։ Գեղեցիկ ժպիտը յուրաքանչյուր մարդու այցեքարտն է։ Սակայն, երբ այս կամ այն պատճառով առաջանում է ատամների կորուստ, դա դառնում է ոչ միայն էսթետիկ խնդիր, այլև ազդում է կյանքի որակի, սնվելու եւ նույնիսկ վստահության վրա։ Բարեբախտաբար ժամանակակից ստոմատոլոգիան առաջարկում է հուսալի ու երկարատև լուծում՝ ատամնային իմպլանտներ, որոնք վերջին տարիներին դարձել են ամենատարածված տարբերակը։ Չնայած դրան իմպլանտների շուրջ դեռևս պատտվում են բազմաթիվ հարցեր, վախեր եւ միֆեր։ Արդյոք դա ցավոտ է, որքանով է մեծ ռիսկը, որ օրգանիզմը կարող է մերժել դրանք, որ դեպքերում են հակացված եւ ինչպես կողմնորոշվել շուրկայում առկա բազմաթիվ համակարգերի մեջ։ Այսօր այս ամենի մասին, ինչպես նաեւ իմպլանտների իրական երկարակեցության եւ արժեքի ձևավորման մասին զրուցելու ենք մեր հյուրի հետ։ Տաղավարում է Աջափնյակ ստոմատոլոգիական կլինիկայի տնօրեն, բժիշկ ստոմատոլոգ, իմպլանտոլոգ Արթուր Մանուկյանը։ Բարև Արթուր։ Շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ։ Շատ ուրախ ենք ձեզ այսօր այստեղ տեսնելու։ Եվ առաջին հարցս հետևյալն է. ատամնային իմպլանտացիան համարվում է բարձր ճշգրտություն եւ մեծ պատասխանատվություն պահանջող միջամտություն։ Դուք ոչ միայն պարբերաբար վերապատրաստվում եք եւ պրակտիկ եք անցնում արտերկրում, այլև հանդես եք գալիս որպես դասախոս ներկայացնելով ձեր փորձը միջազգային եւ տեղական մասնագիտական հարթակներում։ Ինչ նշանակություն ունեն այս շարունակական կրթությունն ու միջազգային փորձի փոխանակումը եւ ինչպես են դրանք նպաստում ձեր պացիենտների բուժման արդյունքների բարելավմանը։ Այո, բժշկությունը իրականում պարբերաբար մշտական process է զարգանալու, կրթվելու, վերապատրաստվելու եւ այդ պատճառով իհարկե շատ կարեւորում եմ դա։ Այո, վերջերս մենք ունեցանք MedMeet միջոցառում, առողջապահական թերևս ամենամեծ բժշկական ցուցահանդեսն էր, որտեղ հետ մեկտեղ զուգահեռ տեղի ունեցավ գիտահետազոտական կրթական կոնֆերանսներ եւ ստոմատոլոգիական ոլորտի հատվածը ղեկավարում է եւ ես ներկայացրեցի իմ դասախոսությունը, որը վերաբերվում էր All-on-4 կամ All-on-6 մեթոդներին, որի ժամանակ մենք քննարկեցինք մեր գոլեգա բժիշկների հետ, որոնք նաև ոչ միայն Հայաստանից էին, այլ նաև արտերկրից, Վրաստանից, Ռուսաստանից, Բելարուսից, Ուկրաինայից, քննարկեցինք տարբեր տեսակի այդպիսի մեթոդներ, որը իսկապես շատ կարևորում եմ, քանի որ այնտեղ կան շատ բազմաթիվ նյուանսներ, նրբություններ։ Նաև վերապատրաստման հետ կապված վերջերս վերադառնալով Չինաստանից, նույնպես մասնակցեցի ինտենսիվ թերապիայի կուրսին, որը նույնպես շատ կարևոր է, չէ՞ որ պետք չի մոռանալ, որ իմպլանտացիան դա բավական մեծ, լուրջ պատասխանատու բժշկական վիրաբուժական միջամտություն է, որը որ ունի իր խնդիրները, իր հնարավոր բարդությունները։ Այդ իսկ կապված մենք հասկանում ենք, որ իրականում այդ վիրահատությունը բավական երկար process է, այսինքն շատ ժամանակ մենք պացիենտների հետ ստիպված ենք լինում շփվել, առնչվել, հետևողական լինել ավելի քան 7-8 ամիս, 1 տարի եւ վերացնել որոշակի այլ խնդիրներ, որոնք որ կարող են առաջանալ այո այդ վիրաբուժական մեթոդների հետ մեկտեղ։ Չինաստանից վերադառնալուց հետ մեկտեղ մենք իհարկե պատրաստում ենք նոր կոնֆերանս, որը կլինի հոկտեմբերի 2-3-ին, որը նույնպես կվերաբերվի ստոմատոլոգիային։ Ինչ կապված է այո վերապատրաստումներին, դա շատ կարևորում եմ իրականում, այդ պատճառով ես ինքս ունենավ այսպիսի հնարավորություններ, բազմաթիվ անգամ կազմակերպել եմ նաև ինքս մեր թիմի հետ միասին, Աջափնյակ ստոմատոլոգիական կլինիկայի հետ միասին, բազմաթիվ միջոցառումներ, ավելի քան 11 տարբեր տեսակի մեծ եւ փոքր միջոցառումներ, որոնք վերաբերում են իրականում ոչ միայն իմպլանտացիային, այլ ընդհանրապես ստոմատոլոգիային, մասնավորապես օրթոպեդիկ ստոմատոլոգիային, կոմպոզիտային վինիրներին եւ այլն։ Եվ իհարկե ամենակարևորն է հիմնասյունը, այսպես ասած, իրականում ատամնային իմպլանտացիան, որի վրա մեծ ուշադրություն ենք դարձնում։ Այ վերջին տարիներին ատամնային իմպլանտացիան դարձել են կորցած ատամները վերականգնելու ամենատարածված տարբերակը, այսպես ասենք, բայց կցանկանայի որպեսզի ներկայացնենք, ինչ է իրենց ներկայացնում իմպլանտը եւ ինչով է այն տարբերվում օրինակ շարժական պրոթեզներից կամ ավանդական կամրջակներից։ Իմպլանտանտը թերևս շատ ենք խոսել, բայց եւս մեկ անգամ ներկայացնում, ինձ թվում է ավելի նոր չի։ Իմպլանտանտը դա տիտանե պտուտակ է, որը տեղադրվում է ոսկրի մեջ, որը փոխարինում է ատամի արմատը, որից հետո մենք այդ պտուտակի վրա արդեն հավաքում ենք այսպես կոչված ատամը, աբատմենտի եւ արդեն կերամիկական կամ ցիրկոնային շապիկների միջոցով։ Ամենամեծ առավելությունը իրականում նա է, որ
տիտանի այդ պտուտակը կամ պտուտակները հնարավորություն են տալիս նախ եւ առաջ լինել պահպանողական բժշկության հիմնական գաղափարը մի վնասիր, այսինքն չենք վնասում հարակից ատամները, չենք վնասում որևիցե բան, որպեսզի ստանանք այն ինչ որ անհրաժեշտ է։ Եվ իհարկե մյուս պարագայում, երբ որ լինում է ընդհանուր ամբողջական ադենցիա, այսինքն անատամություն, այդ ժամանակ մենք վերականգնում ենք տարբեր տեսակի այդ իմպլանտանտների միջոցով ատամնաշարը, որը իհարկե կյանքի որակ է փոխում մարդկանց պացիենտների մոտ։ Շատերը կարծում են, որ իմպլանտը կարող է տեղադրել ցանկացած մարդ։ Կան արդյոք առողջական, տարիքային որոշակի սահմանափակումներ, որոնցով պայմանավորված մարդը չի կարող կատարել իմպլանտի տեղադրում։ Այո, կան սահմանափակումներ, իհարկե բազմաթիվ սահմանափակումների հետ մեկտեղ շաքարային դիաբետ, օստեոպարոզ, օնկոլոգիական հիվանդությունների ժամանակ նույնպես վերջերս պարզվեց, որ բազմաթիվ սեմինարներ եւ կոնֆերանսներ լինելուց եւ արտասահմանում անցնելուց իդեպ բավական հետաքրքիր պրակտիկաներ, վերջերս վերադառնալով Բարսելոնայից եւ պարզվեց, որ Եվրոպայում մասնավորապես չի տեղադրվում իմպլանտանտներ ծխող մարդկանց, այսինքն այն մարդիկ, որոնք որ ունեն քրոնիկական ծխելու հետ կապված կախվածություն, այսպես ասած, իրանք լինում են համարվում են ռիսկի գործոն եւ դա իսկապես ոչ ցանկալի է։ Այս պարագայում Հայաստանում իհարկե հնարավոր է մի փոքր կազգային առանձնահատկություններ եւ մեր պացիենտներին շատ դժվար է համոզել, որ դուք չպետք է ծխեք եւ այլն, սակայն օգտվելով արդից ասեմ, որ դա իսկապես բավական մեծ ռիսկայնություն է։ Այ մի փոքր խոսենք այդ դեպքում նաեւ այսպես կոչված մերժելու, օրգանիզմը երբ որ մերժում է իմպլանտ, որքան է սա տարածված, որոնք են սրա ռիսկի գործոնները եւ ինչպես կարող են իջեցնել ռիսկը։ Նախ եւ առաջ ինչպես երևի թե բժշկության բոլոր ոլորտներում յուրաքանչյուր վիրահատություն, յուրաքանչյուր բուժում անելը դա կոմբինացված մի մեթոդ է, որը որ շատ կարևոր է, որպեսզի պացիենտը նույնպես մասնակցի այդ ամենին, այսինքն ունենա բարձր գիտակցություն, որպեսզի ստանա այն արդյունքը, որ ունենք։ Շատ ժամանակ հարցնում են ինչ երաշխիքներ կան, որ մենք ունենանք, իրականում իմ ամենաչսիրած հարցերից է, որովհետեւ բժշկության մեջ երաշխիք բառը թերևս բացառված, որովհետև դա հաստատուն ֆիզիկա չի, մաթեմատիկա չի, որ մեկին գումարած մեկ հավասար լինի երկու բոլոր դեպքերում շատ ժամանակ դա 1.5 է կամ 1.8 է, այո, այս պարագայում ասեմ, որ շատ դեպքերում, երբ որ տեղադրվում է իմպլանտանտը, ամեն ինչ նորմալ է, պացիենտը շատ գոհ է, 1-2 տարի հետո լինում են խնդիրներ, այդ խնդիրները հիմնականում լինում են հենց պացիենտի պատճառով, այսինքն պահպանելով համարժեք հիգիենան, չայցելելով համապատասխան ժամանակ առ ժամանակ բժշկին, որպեսզի բացահայտել վաղ շրջանում հնարավոր խնդիրները, ծամողական ծանրաբեռնվածությունը ճիշտ չբաշխելով եւ չօգտագործելով եւ իհարկե ունենալով քրոնիկական այլ հիվանդություններ, որոնք նույնպես հնարավոր է առաջացնեն այդ խնդիրները։ Մերժումները իրականում սկզբնական շրջանում, այսինքն հենց ատամնային իմպլանտացիա տեղադրելուց բժշկի գործառույթը կատարելու հետ մեկտեղ շատ քիչ են, այսինքն 3-4% դեպքերում մենք ունենում ենք որոշակի խնդիրներ, մոտ 97% դեպքերում մենք ստանում ենք հաջողված ռեզուլտատ, սակայն ինչպես շատ հաճախ ասում եմ, իմպլանտանտը տեղադրում են ոչ թե 1-2-3 տարվա համար, այլ երկարաժամկետ, եւ դրա համար պետք է պացիենտը ունենա քաջիտակցություն, ինչու՞ չէ նաեւ դա ծխելու մասին է խոսքը։ Իմպլանտ տեղադրելը շատ ցավոտ գործընթաց է։ Սա միֆ է թե իրականություն, եւ մի փոքր կխնդրեի, որպեսզի դուք նաեւ պատմեիք, ինչ է զգում հիմնականում բուժարուն այդ տեղադրման ընթացքում եւ դրանից հետո։ Շատ լավ ակտուալ հարց է, իրականում շատ են լինում, որ պացիենտները ասում են, վայ, ես չեմ ուզում, ես չեմ դիմանա եւ այլն։ Նախ եւ առաջ ասեմ, որ հենց իմպլանտացիայի ժամանակ, վիրահատության ժամանակ պացիենտը որևիցե ցավ չի զգում, քանի որ ամբողջությամբ ազգայացման տակ է։ Շատ են լինում պացիենտներ, երբ որ ինձ հարցնում են արդյոք հնարավոր է նարկոզով, այսինքն ընդհանուր ազգայացման, այո հնարավոր է, սակայն մեծ հաշվով հիմնական ցավերը, այսպես ասած, տհաճ երևույթները սկսում են այն ժամանակ, երբ որ ցավազրկումը անցնում է, թեկուզ եւ նարկոզից դուրս գալուց հետո ոչ մեկ չի ապահովագրված, որ ցավեր չեն լինելու, այսինքն այս պարագայում այդ նարկոզ համակարգը, նարկոզ ընդունելը, ընդհանուր ազգայացումը դա ֆոբիաների հետ է կապված, հիմնականում այդ դեպքերում ենք մենք խորհուրդ տալիս այդ պացիենտներին։ Այո, հետ վիրահատական ցավեր լինում են եւ
բնականաբար դա նորմալ է, որովհետև դա վիրահատություն է, լինում են այտուցներ, կապտուկներ եւ այլն, այդ ամենը շատ հանգիստ սովորական ցավազրկողով կարելի է վերացնել եւ 2-3-4 ինչու՞ չէ նաեւ օրը արդեն այդ ցավային պիկը անցնում է եւ արդեն վերականգնումը սկսվում է։ Այ ինչ փուլերից է բաղկացած իմպլանտացիան ամենասկզբից մինչ ամենավերջ ցանկանայի որպեսզի ներկայացնեիք եւ որքան ժամանակ ընդհանրապես միջինում հարկավոր որպեսզի առաջին այցից մինչեւ վերջնական ատամի տեղադրում օրինակ մարդը մոտեցել է ցանկանում է տեղադրել իմպլանտատ եւ ստանալ վերջնական արդյունքը միջինը որքան ժամանակ է հարկավոր բնականաբար կարծում եմ բոլորի համար սա շատ անհատական հարց է բայց միջինացված որոշակի ժամանակահատված կարծում կարող ենք նշել ամենակարևոր նախապայմանը դա զննությունն է, փուղ զննությունն է, որը որ շատ կարևորում եմ, այսինքն պետք է կատարվի համակարգչային տոմոգրաֆիա եւ շատ եմ տեղեկացնում եւ կարևորում, որ հենց կլինիկայում լինի համակարգչային տոմոգրաֆ, այսինքն յուրաքանչյուր դեպքում վիրահատությունից հետո նույնպես կատարվում է տոմոգրաֆիա, որպեսզի ստանանք, ինչպես ես եմ ասում, տեսնենք ինչ ստացվեց, այսպես արդյունքը կարևոր է։ Այսինքն առաջին փուլը դա զնումն է, հետազոտությունն է, պացիենտի հետ կոնսուլտացիան է, իդեպ նույնպես շատ կարևորում եմ պացիենտի հոգեբարոյական, այսպես ասած, հոգեվիճակը, քանի որ նա պետք է տեղեկանա, որ սա վիրահատություն է, սա հնարավոր է այսպիսի խնդիրներ, այսպիսի, որպեսզի իր համար դա անակնկալ չլինի, այո, ինքը պատրաստ լինի այդ ամենին։ Երկրորդը արդեն դա վիրահատությունն է, արդեն որի ժամանակ տեղադրվում են ատամնային իմպլանտները։ Դրանք տարբեր տեսակի են լինում, վերին ծնոտում մենք շատ ենք առնչվում, այսպես կոչված ոսկրային դեֆիցիտի ժամանակ կատարվող սինուս լիֆտինգ վիրահատությանը, որը որ լինում է փակ եւ բաց տարբեր տեխնիկաների միջոցով, որի դեպքում մենք ստանում ենք արդեն ծավալ, ոսկրային ծավալ, նոր տեղադրում ենք իմպլանտանտները։ Հնարավոր է դա արվի կոմբինացված, այսինքն երկու գործողություն մեկ փուլի ժամանակ։ Ստորին ծնոտում հիմնականում այդպիսի խնդիրներ չենք ունենում, թերևս այնտեղ ունենք մանդիբուլյար նյարդի առկայություն, որը նույնպես շատ կարևոր է, որպեսզի չվնասենք նյարդը։ Որից հետո վերին ծնոտում սովորաբար 6 ամիս, ստորին ծնոտում 3 ամիս, իհարկե ինչպես ճիշտ նշեցիք, անհատական տարբեր кейսերի ժամանակ տարբեր է, տեղադրում ենք արդեն ատամնաշարներ։ Որքան է տևում ապակինման շրջանը, իմպլանտացիայից հետո խոսքը այստեղ վիրահատության մասին է եւ ինչ սահմանափակումներ կան բուժառուի համար, որոնք որ խիստ պետք է նա այդ սահմանափակումներին հետևի, որտեղ սա ինչպես նշեցիք, շատ հաճախ անգամ հետագայում արկա խնդիրների հիմնական պատճառը այդ սահմանափակումներին կամ խնամքին չհետևելն է։ Վերականգնողական շրջանը մեծ հաշվով տևում է 7-ից 10 օր, որից հետո հեռացնում են կարերը։ Մեծ հաշվով այո, նորից եւ ասեմ, այդ սահմանափակումները ամենակարևորը դա հիգիենան է, որ պացիենտները պետք է պահպանեն, չգիտեմ, օգտագործել իրիգատոր եւ հրաժարվել խոզանակից, որ շատ ժամանակ պացիենտները ինչու չեն անում, սակայն դա շատ կարևոր է, հա։ Եվ իհարկե բարբերաբար հաճախ էլ մեր ազգաբնակչության մոտ կա այսպիսի ցավոք սրտի երևույթ, որ դանակը ոսկրին հասնելու պես են նոր հասնում, սա բացառելու համար եվրոպական փորձը, ինչու՞ չէ նաև Ռուսաստանում, Մոսկվայում մենք տեսնում ենք, որ պացիենտները անկախ ամեն ինչից հաճախում են բժշկի եւ այս բaragայում շատ կարեւոր է դա, որպեսզի մենք չունենանք խնդիրներ։ Հայ կան բազմաթիվ իմպլանտային այս համակարգեր, ինչպես է պետք կողմնորոշվել ընտրության հարցում եւ արդյոք կա լավագույն իմպլանտ այս հասկացությունը։ Ցավոք սրտի, թե բարեբախտաբար բժշկությունը, մասնավորապես ստոմատոլոգիան դարձել է ինդուստրիա, որոշակի մարքեթինգային այսպես գործիքներ կան եւ այդ ժամանակ պացիենտներին փորձում են տարբեր կլինիկաներ մանիպուլյացիայի ենթարկել եւ օգտագործել այդ ամենը, որպեսզի ներգրավել պացիենտներ։ Մասնավորապես կան այնպիսի առաջարկներ, մեկ օրում ատամներ եւ այլ, ինձ իրականում դա բավականին նյարդայնացնում է, որովհետեւ ստոմատոլոգիան դառնում է ինչ-որ կոսմետոլոգիական շատ ներողություն ամենայն հարգանքով մեր կոսմետոլոգներին, մակարդակի միջամտություն, սակայն պետք է հասկանալ, սա լուրջ բժշկական հմտություններ եւ պրոֆեսիոնալիզմ առանց պահանջող միջամտություններ, վիրահատություններ են։ Եվ այդ իսկ պատճառով ես կարող եմ միանշանակ ասել, որ այդ մարքեթինգային խաղերի հետևից ընկնել միգուցե այդ կանել պետք չէ, որ յուրաքանչյուր իրեն հարգող բժիշկ մասնագետ պետք է աշխատի լավ նյութերով, լավ մատերիալներով եւ ոչ մի լավ
լավ մասնակից չի տեղադրի վատ իմպլանտ։ Իմպլանտները պետք է ունենան որոշակի տեխնիկական բնութագրեր, պարամետրեր, որոնց հետևելով արդեն մենք տեղադրում ենք իմպլանտները, թե այդ իմպլանտը կորեական է, գերմանական է, շվեյցարական է, մեծ հաշվով դա այդ label-ը, այսպես կոչված էական նշանակություն թերևս հիմնականում չունի։ Այ կարծում եմ այստեղ հաջորդ հարցս ուղղակիորեն կապված է շատ տարածված կարծիք կա, որ ատամնային իմպլանտների բուժումը բավականին թանկ արժե։ Եթե այո, ապա ի՞նչն է ձևավորվում դրա արժեքը, որ գործոններն են։ Այո, իրականում այո, թերևս նույնպես Եվրոպայում եւ արտասահմանում որևիցե ապահովագրություն թերևս չի փոխհատուցում այդ ամենը, դա թանկարժեք միջամտություն է, դրա պատճառով է նաեւ, որ մենք ունենում ենք շատ պացիենտներ արտերկրից, ձևավորվում է առաջին հերթին, որ հենց իմպլանտանտների ինքնարժեքը, որոնք որ բավական որակներով իմպլանտանտները իսկապես արժեք ունեն եւ իհարկե այն, որ դա բավական մեծ երկարատև process է, որը անհրաժեշտ է բժշկի իմտություն չէ, որ յուրաքանչյուր բժիշկ, ինչպես ես, ինչպես դուք, համոզված եմ, բավական մեծ գումարներ ենք ծախսում մեր վերապատրաստումների համար, որը որ շատ կարևոր է, որը որ պետք է, այսպես ասած, փոխհատուցվի։ Քննրեի նաև նշեք, այ որոնք են ամենահաճախ սխալները, որոնք բուժարները թույլ են տալիս իմպլանտի տեղադրելուց հետո եւ որը շատ ուղղակի կերպով կարող է ազդել այն հաջողության վրա, որին որ դուք հասել եք։ Միասին նորից եւ նորից չհաճախելը, այսինքն շատ ժամանակ պացիենտները կարծում են, որ իրանք վճարեցին այսպիսի գումար ու վերջ, ամեն ինչ ավարտված է։ Ոչ, բարեկամներ, շատ ժամանակ հենց հաճախելը, չէ որ մենք հասկանում ենք, որ այդ իմպլանտանտները պտուտակային տեխնիկայով են համակցվում իմպլանտի հետ, եւ այդ պտուտակա այլ վինտիկը ռուսերեն լեզվով ասեմ, կարող է թուլանալ ուղղակի ժամանակ առ ժամանակ եւ ֆիզիկայի օրենք է, որի պատճառով այդ շապիկը շարժվելու պատճառով իմպլանտը լծակի օրենքի համաձայն դուրս գա, այսինքն պետք է հաճախել, որպեսզի միշտ հետեւական լինել, որ այդ իմպլանտը, այդ շապիկը ֆիքսված լինի, ամուր ֆիքսված լինի եւ որևիցե խաղ չլինի, սնունդ չհավաքվի եւ այլ եւ այլն։ Դրա համար հաճախեք, սովորաբար ամբողջ աշխարհում մեկ այսպես կոչված սպասարկում կոչեցյալը, հա, պրոֆիլակտիկան վճարովի է այո, Հայաստանում շատ տեղեր այն մեր ի պատիվ իհարկե մեր բժիշկների, այն բժիշկները, որ իսկապես կոչումով բժիշկ են եւ իրենց պացիենտի վիրահատել են կամ շատ ժամանակ 1, 2, 3 տարի հետեւողական են լինում անվճար իրենց պացիենտներին եւ սիրով սպասում են, ինչպես նաեւ մենք։ Եվ վերջին հարցս, այ մի փոքր խոսենք նաեւ երկարակեցության մասին։ Որքան երկարակյաց են եւ սրանք որքան կարող են ծառայել բուժարուին եւ արդյոք սրանք ամբողջ կյանքի ընթացքում կարող են նույնպես ծառայել։ Ինչպես նորից կրկնեմ, ամեն ինչ հաճախական է, սովորաբար ըստ պրոտոկոլի 7-ից 10 տարի, 15 տարի համարվում են հաջողված ռեզուլտատ, որ տեղադրվել է իմպլանտները եւ օգտագործում են։ Լինում են այնպիսի պացիենտներ, ես ունեմ այդպիսի պացիենտներ, որ 8-9 տարի տեղադրված իմպլանտները պացիենտը գալուց ես տեսնում եմ, որ կա ատրոֆիա, կա փոխելու անհրաժեշտություն, սակայն պացիենտը չի գտնում դրա անհրաժեշտությունը, իրեն համար ամեն ինչ հարմար է եւ չի փոխում։ Այնպես որ դա շատ հարաբերական է եւ իհարկե կախված է նաեւ պացիենտի առողջական իրավիճակներից հետագայում։ Անչափ շնորհակալություն, շատ հետաքրքիր թեմա է շուրջ, շատ կարևոր մոտեցումները բացահայտելու համար։ Դե ինչ սիրելի հեռուստադիտողներ, կարծում եմ լսեցինք մասնագետից, թե ատամնային իմպլանտացիան վաղուց արդեն այնքան էլ սարսափելի չէ, այնքան էլ անհասանելի չէ, այլ անվտանգ ու մանրակրկիտ հաշվարկված գործընթաց, որը կարող է վերադարձնել ձեր գեղեցիկ ժպիտը ընդհանուր ամբողջ կյանքի համար։ Հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում էր Աջափնյակ ստոմատոլոգիական կլինիկայի տնօրեն, բժիշկ ստոմատոլոգ, իմպլանտոլոգ Արթուր Մանուկյանը։ Իսկ մենք շարունակում ենք մեր հաղորդումը, մնացեք մեզ հետ։